Փաշինյան Միշել Ալիև հանդիպման քննարկված են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունները գարգավորելու համաձայնագրին վերաբերող հարցեր։ Բրյուքսելի մեջ երագոմ հանդիպման բարձրացված է նաեւ Արցախի հայերու իրավունքներու եւ անվտանգության հարցը Վիկտորին։ Սահմանին իրադրությունը հարաբերականորեն գայուն է, հանգիստ վիճակը կբաբանվի Հայաստանի զինված ուժերու գործողություններուն շնորհիվ, Անդրանիկ Քոչարյան։ Մինչ աշխարհը կետրոնացած է Ուկրաինայի ուղղությամբ Լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակիչները բռնադիրական գարկի շրջապակման մեջ են Freedom House։ Հայաստանի մեջ Հունգարիո նորանշանակ դեսպան հավատարմակիրեր հանձնեց Վահագն Խաչատուրյանին։ Փարիզեն հետո Զելենսկին այցելեց Լոնդոն և հանդիպեցավ Ռիշի Սունակի հետ։ Էրդողան չգրցավ Շահիլ Քվեներու 50%-ն ավելին, նահանգի ընտրության երկրորդ հանգրվանը 28 մայիսին է։ Թուրքիո խորհրդարանի ընտրություններուն Էրդողանի գլխավորած Թաշինքը ստացավ 321 իրավակիր 600-ն, Քլչդարոգլուի ղեկավարած կուսակցությունը 213։